Գոր Գևորգյան։ Շնորհակալություն։ Հարցս ուղում եմ կառավարությանը եւ այն վերաբերում է մարդու իրավունքների գրասենյակի ֆինանսավորման կրճատման խնդրին։ Քաչ հայտնի է, որ հետ պատերազմական շրջանում եւ այդվում նաեւ պատերազմի ողջ շրջանում գրասենյակը կատարել է բավականին մեծ եւ տեսանելի աշխատանք, որը շարունակում է կատարել մինչ օրս։ Եվ առհասարակ վերջին շրջանում տպավորություն է ստեղծվում, թե որոշակի վերապահումներ կան այս կատարված աշխատանքի վերաբերյալ, մասնավորապես նաեւ մարդու իրավունքների պաշտպանին կառավարության նիստերին չհրավիրելու հարցի առնչությամբ, որին թեպետ եւ հնչել է պաշտոնական պատասխան։ Բայց ես կարծում եմ, որ թե ֆինանսավորման կրճատման հարցում եւ թե կառավարության նիստերին չհրավիրելու հարցում առնվազն պետք է ունենանք շատ հստակ հիմնավորում, քանի որ ես կարծում եմ, ժողովրդավարական արժեքներ դավանող պետության համակարգում այս գրասենյակի աշխատանքը առավել քան էական է, մասնավորապես երբ հաշվի ենք առնում Ադրբեջանի կողմից մշտական բնույթ կրող հակահայկական սպառնալիքները։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, թեպետ եւ վստահ եմ, որ գիտեք, որ բաց նամակ է հղվել նաև խորհրդարանի նախագահ պարոն Միրզոյանին, մարդու իրավունքների ազգային հաստատությունների եվրոպական ցանցի նախագահի կողմից, ինչպես նաև վերնշված ֆինանսավորման հետ կապված հարցը Վենետիկի հանձնաժողովը վերցրել է ուսումնասիրության։ Խնդրեմ այս հարցի շուրջ փառատեք այն կարծիքը ստեղծված, որ գրասենյակի հարցում չկա որևէ վերապահում եւ ֆինանսավորման կրճատումը առավել քան հիմնավորված պետք է լինի։ Շնորհակալություն։ Կառավարությունը առաջարկում է գրավոր հարցը ձևակերպել եւ կպատասխանեն ձեր հարցին։ Սոս Ավետիսյան։